Երբ որ զենքը գնացել էր, այսօր այդ օրին չէինք ելել, էլի։ Չէ, ինքը զենք չի առել։ Չեմ հավատում նրա ոչ մի խոսքի։ Այս փոքր քաղաքում 40 հատ տարեկան ոչ էլ աշխատում են, հավայի փող են, իրա որ պահեն։ Մլիցու համար է ավտո առել, մեզ համար ոչ զենք չի առել, ես շուշուտ եմ սահմանադրում, զենք չկա այնտեղ։ Էն հին կա, էդի ա, ուրիշ զենք չկա։ Ես չեմ տեսել, կարող է թաքուն պահում են իրանց տներում։ Չի կարա նման բան լինի, եթե մենք զենք ունենայինք, չեմ ասում, որ դա եմ աշխատում, ոչ է։ Եթե մենք նախ զենքի առք ու վաճառքը միջազգային բանում կա կազմակերպություն, որը գրանցում է, թե ինչքան զենք առա տվյալ պետությունը, դա բոլորին դաստուպնի է։ Ասենք բոլորը կարող են իմանալ, թե օրինակ Հայաստանը, Ադրբեջանը, Թուրքիան, Ռուսաստանը, Ռուսաստանը չէ, մյուս երկրները ինչքան զենք առան։ Բայց ուր է այդ ցանկը, երբ որ չես տրամադրում ժողովրդին։ Դերից տենանք, ուր է, չկա տես բան, չէ, չէ, ոչ մի բան չի փոխվել։ Ոչ տեղափոխությունը, տեղափոխություն է եղել, եթե ուզում եք իմանալ։ Բոլորին էլ պարզ է այս կողմը, չգիտեմ։ Բա ուրա չենք տեսնում։ Քիչ են։ Եթե զենք են առնում, եթե խաղաղություն ա, 8 միլիարդ է զենք են առնում, մեկը մեկին հակասում է, էլի իմ կարծիքով, համամիտ չեմ, չեմ հավատում միանշանակ։